Ինչից է կախված բլեֆարոպլաստիկայի հաջողությունը։ Բլեֆարոպլաստիկայի հաջողությունը ապահովում է մի քանի կարևոր գործոններ։ Պացիենտի վիճակը։ Առաջին և շատ կարևոր գործոնը պացիենտի վիճակն է։ Եթե առկա են տարիքային արտահայտված փոփոխություններ, երբ մաշկը կորցրել է իր առաձգականությունը և բարակել է, ապա հիանալի էսթետիկ արդյունքի հասնելը կարող է չափազանց դժվար լինել։ Հաջորդը տեխնիկական պայմաններն են՝ վիրահատարանի սարքավորումները, ճիշտ անզգայացումը և այլն։ Նույնիսկ անզգայացնող նյութի քանակն է կարևոր և ազդում է վիրահատության արդյունքի վրա։ Երրորդը և շատ կարևոր գործոնը պացիենտի կողմից բժշկի խորհուրդներին հետևելն է։ Մենք կարող ենք կատարյալ վիրահատություն անել, բայց եթե պացիենտը չի հետևում հետվիրահատական խորհուրդներին, վիրահատության հաջողությունը շատ արագ զրոյի կհասնի։ Հուսով ենք, այս տեղեկությունը օգտակար էր։ Եթե ունեք լրացուցիչ հարցեր, սիրով կպատասխանենք։